Ο Օգոստոսի 18-ին Նինոսմինայի մունիցիպալիտետի Մեծխանչալիի Վան Պարային համույթը 4 պարային համարներով ներկայացավ Քոբուլեթիում իրականացվող «Ես եմ Վրաստանը» ոչ մրցութային փառատոնին։ Տպավորությունները մեծ էին երեխաների, ինչպես նաև երիտասարդ պարուսուցի համար։ Այս փառատոնին մասնակցեց նաև Հայաստանի Սպիրյանի ղեկավարությամբ գործող Սայատնովա երգի մրցույթը։ Օգոստոսի 18-ին հրավեր ստացան Քոբուլեթիում մասնակցել «Ես եմ Վրաստանը» փառատոնին։ Շատ լարված էին նախքան համերգների գնալը, որովհետև առաջի անգամն էր, ինքս առաջի անգամն էի որպես պարուսուցի դերում և մեծ վախ կար ելույթները չհաջողելու, բայց ամեն դեպքում վստահ էին աշակերտների վրա։ Համերգը տեղի ունեցավ օգոստոսի 18-ին, տպավորությունները աննկարագրելի էին, իրենք կատարեցին իրենց առաջ դրված խնդիրը, ելույթ ունեցան շատ պատշաճ կերպով, շնորհակալ եմ բոլորից, շատ ունեցանք նաև շատ հետաքրքիր հանգիստ, մի խոսքով շատ տպավորիչ ու շատ լավ ելույթ ունեցանք։ Եվ հիմա ստիպած եմ թողնել խումբը, որովհետև մեկնելու եմ արդեն ուսումը շարունակելու, հույս ունեմ նրանցից յուրաքանչյուրը լավ պարող կդառնա կյանքում։ Պարուսուց Լուսինե Մզիկյանը խոսեց փառատոնի մասնակցության երեխաների կատարումների և ամենակարևոր այն մասին, որ Շուշանիկ Կաջոյանն իր լավագույն սաներից մեկն է, ով շարունակում է պարուսուցի նվիրական աշխատանքը։ Ուրեմն ամսի 18-ին մենք ունեցել ենք ազատ փառատոն Քոբուլեթիում, որտեղ մասնակցել է Մեծխանչելի Վան Պարային համույթը և Նինոցմինդայի Սայատնովա երգի ստուդիան, 5 մասնակիցներ էին Սայատնովան, որոնք փայլուն ելույթներ են ունեցել իրենց մենակատար երգերով Հայաստանի Սպիրյանի գլխավորությամբ, իսկ բարերը համույթը առաջի անգամ էր ոչ միայն Քոբուլեթիում, ոչ միայն փառատոնում, այլ իրենց առաջի բեմ ելներ և շատ ուրախ եմ, որ այսօր հասրել ենք այն աշճանին, որ մեր սաները, անձամբ իմ սանը, իմ աշակերտուհին ունի արդեն ինքը իր սաները և հասել է այն աշճանին, որ կարողանում ենք Նինոցմինդայի մշակույթի տանգանձարանը էլ ավելի հարստացնել մեր պատվոգրերով, մեդալներով։ Փառատոնը մրցույթային չէր, սա պարզապես կազմակերպում են նմանատիպ փառատոնները պարզելու Վրաստանում ինչպիսի համույթներ կան, ինչպես է աշխատում Վրաստանում մշակույթը անկախ ազգությունից, և փառատոնները կազմակերպում են երեխաներին ծանոթացնելու բեմը, ծանոթացնելու մեծ հանդիսատեսը, ծանոթացնելու հենց ինքը իրենից ինչ է ներկայացնում փառատոն։ Պարգևատրումները լրիվ նույնն են, և ինչ եմ ուզում ասել, որ թող լինի շարունակական և թող մեր այս մշակույթը, երգը, պարը ցանկացած գյուղում, ցանկացած շրջանում էլ ավելի զարգանա, դա էլ մեզնից է կախված, որ մենք մեր սաներին ոչ թե արգելենք, այլ ընդհակառակը տարածենք, սերմանենք, որպեսզի կարողանանք մենք մեր աշխատանքը տարածել աշխարհով մեկ։ Մեծ Խանչալիի Վան համույթի Քոբուլեթիում վաստակած մեդալների դիպլոմների հանձնման պաշտոնական արարողությունն իրականացրեց Նինոցմինդայի մշակույթի ու սպորտի ծառայության պետը և տվեց իր դրական գնահատականը համույթին ու երիտասարդ պարուսուցին։ Սուսանա Թոկուզյան, այդ տղաները հաճույքով բարձրաձայն կարդամ, Արմեն Տոնոյան, ապես Արմեն ջան, սպասում ենք քեզ դուրս բեմին վրա, Արմեն տղայի պարտական բաղը դուրս դետ կբես կանսան։ Եվ ես մեկ ուրախանալի հանգամանք, որ մեր ակումբների համույթների հերթական համերգը վերադարձան իհարկե այդ նույն դիպլոմներով և մեդալներով։ Սա մեծ ուրախություն է, քանի որ մենք ունենք հերթական գյուղական ակումբը, որտեղ արդեն գործում է ևս մեկ բարի համույթ, Մեծ Խանչալիում արդեն գործում է ևս այս համույթը Վան անվանումով, որը իր առաջին բեմ դուրս գալով արդեն ունեն իրենց հանցատեսը, ունեն իրենց երկրպագունները, իրենց գնահատողները, և դա շատ ուրախալի է, քանի որ զգալով այն, որ ամառային օրվապահին երիտասարդները զբաղվում են արվեստով և ոչ թե խաղերով կամ այլ ինչ-որ հեռախոսային գայթակղիչ աշխատանքներով, պետք է իհարկե տալ այն առաջնությունը, տալ այն արվեստին, այն տեխնիկական զարգացմանը, այն բոլոր, որը զարգացնի երեխային և ոչ թե ասենք ինչ-որ ռոպեական տամ դարանցիկ ինչ-որ բաներ։
եւ ուրախալի այս փաստը, որ մենք ունենք եւս մեկ թիմ, արդեն եւի 7-8 գործող ակումբներում մենք ունենք 1-2 թիմեր, համույթներ, այսինքն այս տարիքային եւ փոքրասակներ եւ բավական դպրոցական տարիքի երեխաների, սա եւս մեկ հավալրվեց, եւ երեխաները, որ այս բերեցին դիպլոմները եւ մեկ անգամ եւս ինչ որտեղ հնչեց դինոց Մինդայի մշակությանը, դա իհարկե մեծ արդեն ուրախանալու փաստ է, եւ քանի որ արդեն մոտենում է մեր հիմնական տարվա տոներից մեկը, քաղաքի տոնը, եւ մեծ ցույցով կնշենք, որ մենք սպասում ենք, որ այս երեխաները եւ ցուցադրեն իրենց այն արվեստը, որ իրենք ցուցադրեցին քաղաքից դուրս, եւ այս անգամ ուրախացան մեր հանցատեսին, բայց որ այլ թվանշան չի կարող լինել մեր երեխաներին, որ այն, որ նրանք գոհացնում են եւ իրենց ծնողներին եւ մեր հասարակությանը հանցատեսին իրենց ակումբի նոր բացված համույթով։ Փառատոնից ամենաշատ տպավորություններն ունեին երեխաները, նրանց համար սա առաջին անգամն էր եւ հուսով ենք, որ վերջինը չի լինելու։ Կոպլետում մենք ներկայացրել ենք Արցախը, Սայաթ-Նովան, Սարդարապատը եւ Նոր Հայաստանը։ Ես այս անգամվա համերգից ես շատ գոհ էի, քանի որ այնտեղ շատ լավ անցավ, ես կցանկանայի, որ նաև այսպիսի համերգները տեղի ունենան մի քանի անգամ, այո, առաջին անգամներ, եւ ես շատ մեծ տպավորություն ունեմ, իմ դուրը շատ էր եկել։ Նինոս Մինդայի մշակույթի տան երկի ու պարիսաների համար չկա արձակուրդ, այժմ նրանք պիտի պատրաստվեն հերթական ելույթներին, քաղաքի տոնին, որը կիրականացվի սեպտեմբերի 21-ին։